տնտեսությունը խաղալիք չի։ Ռուսաստանը անձամբ նախագահան հայտարարելով, որ հայերը, Հայաստանը հին բարեկամներն են, եղբայրներն են մեր։ Էսա, եթե դուք մեր թշնամու ուղղությամբ եք գնում, դուք մտածեք, մենք չենք ուզում, մենք պատրաստ ենք քննարկելու, ասելու, կազմակերպելու, հնարավորություն տալու, զարգացնելու, ծաղկացնելու։ Բայց դուք հակառակ, եթե այլ ընտրակ ունեք, ձեզ բարի ճանապարհ, մենք էլ ոնց որ Եվրոպայի հետ ենք վերաբերում, նույնն էլ ձեր հետ, առանձնապես ոչ մի բան, ասում եմ, որոշողը դուք եք։ Այնքան գլուխ գովացին, խաղաղություն ենք բերել, որ սարքեցին Ռուսաստանի տնտեսական պատերազմ։ Դա լավ բանի չի բերելու, տանել է սնանկացման, քանդման, ավիրման, բայց էլի ուշ չի, ես նորից եմ ասում, հարյուրավոր զանգեր գալիս են ասելով՝ Ծառուկյան ջան, դու միշտ ասել ես, դու գիտես ոնց է լինելու, ես ասել եմ, որ մի անհանգստացեք, չլուծվող խնդիր չկա, երբ որ դուք ինձ հնարավորություն տաք, մեկ օրում, մեկ օրում կլուծեմ, ամեն ինչը տեղը տեղին, ճանապարհն էլ կբացվի, զարգացումն էլ կլինի, ամեն ինչ էլ լավ կլինի։